Վերհիշեցինք Ռոբերտ Ամիրխանյանի ստեղծագործական կյանքն ու գործունեությունը, դիտեցինք առաջին ստուդիոյի աշխատանքներից մեկը եւ դարձյալ երաժշտական շարունակելու են, քանի որ Արամ Խաչատրյան համերգասրահում առաջիկայում սպասվում է շատ հետաքրքիր մի համերգ։ Մի քանի համերգ, այո, այսօր հիմա կմանրամասնենք մեր հյուրերի հետ, օրինակ նոյեմբերի 17-ին Արամ Խաչատրյանի համերգասրահում կկայանա երկու լեգենդար երաժիշտներ՝ դաշնակահար Միխայել Պլիտնյովի եւ դիրիժոր Վլադիմիր Ֆիլասիևի Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ միասին համերգը։ Իսկ այժմ մեր տաղավարում մեր այսօրվա հյուրերն են, որոնք կխոսեն հենց այդ մասին՝ Ելիանա Յակովլևան, Պրիմավերա հիմնադրամի տնօրեն եւ Արման Պադարյան, հավն գլխավոր պրոդյուսեր։ Բարև ձեզ, добро утро, շնորհակալություն, որ մեր տաղավարում են։ Արման, պետք է խնդրենք մեզ օգնեք թարգմանության հարցում եւ քանի որ քիչ ժամանակ ունենք, միանգամից եկեք մի քանի խոսքով ներկայացնենք Ելենայի գործունեությունը, Պրիմավերա հիմնադրամի գործունեությունը եւ ասենք ձեր համագործակցությանը արդեն։ Պրիմավերա հիմնադրամը աշխատում է Հայաստանում արդեն մի քանի ամիս եւ այդ աշխատանքի արդյունքում մենք ունենք ամսի 17-ի համերգի մենակատար Միխայել Պլետնյովը գալիս է Երևան, որտեղ աշխատել է հենց Ելենա Յակովլևան, ով ներկայացնում է Պրիմավերա հիմնադրամը Հայաստանում։ Եվ համերգային եւ մշակութային համագործակցություն այս հիմնադրամի հետ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը պլանավորում է շարունակել եւ մեր համագործակցությունը լինի շարունակական։ Եվ հիմա ես կդիմեմ Ելենային, որ ինքը կպատմի ինչպես ամեն ինչ սկսեց տենց էփվել եւ շարժվել եւ գնալ առաջ։ Дорогая Елена, я представил наш грядущий концерт, который происходит также при благодаря непосредственной поддержке фонда «Примавера», директором которого вы являетесь, и предоставляем вам слово для дальнейшего рассказа о вашей деятельности. Спасибо большое, Арман Джан. Большая честь, большая радость быть сегодня. Спасибо за приглашение. Фонд новый, фонд молодой. Мы только-только в сентябре получили регистрационные документы. При этом подготовка шла почти что 2 года. То есть мы смогли 2 года, собираясь это сделать, мы смогли в ковид перегруппироваться, понять, как мы хотим это сделать, как мы хотим точечно помогать, поддерживать армянские таланты и параллельно делать такие большие мероприятия с Национальным филармоническим оркестром Армении, который, как немногие на постсоветском пространстве, в 2025 году будет отвечать столетие. Կարճ թարգմանենք, որ ինձ պերիվը կորոտքը հիմնադրամը նոր է, նոր են գրանցվել մի քանի ամիս է, չնայած մի քանի տարի արդեն աշխատում են, և բացի հայ տաղանդներին բացահայտելուց և օգնելուց, նաև այսպիսի մեծ համերգներ են կազմակերպում մեր ազգային ամյակին։ Այո, կարևոր է, որ նշել է Ելենան, որ նաև ուշադրության կենտրոնում կլինի մեր նվագախմբի 100-ամյակը։ Հիմա կխոսենք այդ մասին, մինչև այդ ինձ հետաքրքիր է, Իրենը, как вы оказались в Армении, что вас связывает с Арменией, я знаю, что вы тут живете, ну, по половину года где-то, да, и так вот расскажите эту историю. Да, я живу здесь значительную часть времени и живу достаточно давно, в отличие от многих моих друзей и коллег. Ես ապրում եմ ստեղ արդեն մի քանի ժամանակ, մի քանի ամիս, և… Впервые я попала в Армению в 2012 году, и я была абсолютно покорена не только культурным наследием, не только гостеприимством армян в целом как нации, но еще и абсолютно феноменальной способностью показывать, как надо любить свою страну. Առաջինակ ամ եկել եմ Հայաստան 12 թվականին եւ շատ տպավորված էի այն դրանով, որ հայերը կարող են ցույց տան ինչպես են սիրում Ирансиеркира. А в сочетании с тем фактом, что когда мои друзья армяне видят, что кто-то может принести пользу Армении, они тут же учат его любить Армению так же, как они. Ай, хенс. Я финчпес нур Лена Насец, я фуринка шефума Хайри Хед, я в тестмен ворту сидмес. Երկիրը նրա կամիջապես փորձում են նաև սովորացնել ինձ սիրել երկիրը այդ նմանաձև։
Այս համագործակցության ու այդ սիրո մասին շարունակելով հարցնենք Էլենային, թե ինչ կտա նաև մեզ մեր տաղանդներին նման համագործակցություն աշխարհահռչակ արտիստների հետ եւ այդ համագործակցությունները հետագայում շարունակական կլինեն թե ոչ։ Как по-вашему, что даст общение с такими мировыми звездами, которые будут приезжать благодаря вашей поддержке в Ереван? Что это даст нашим молодым артистам, нашему оркестру? И как вы представляете себе наше дальнейшее сотрудничество? Начнем с молодых ребят, потому что самое главное, что дает любая большая приезжающая звезда, это вдохновение. Okay. Это тот маяк, на который ребята потом начинают заниматься каждый день на своих музыкальных инструментах. Это бесценно, никакого другого вдохновения таким способом получить невозможно. Արձևոր ամենաառաջինը, որը մեծ արտիստը տալիս է երիտասարդներին, ինքը տալիս այն հույս եւ ուրեմն դարձան հարոսը, նշնչում այդ մոտիվացիան, հոգեշնչումը եւ ինքը ստանում այն մոտիվացիան, որը թույլ է տալիս իրան շարունակել իր զարգացման աշխատանքը։ При этом мы надеемся, что те выдающиеся артисты, но которые еще не стали звездами, легендами при жизни, как, например, Михаил Васильевич Брежнев или Владимир Иванович Федосеев, они смогут с нашей помощью приезжать не только в Ереван, но и в отдаленные регионы для того, чтобы действительно работать с ребятами на местах, а самое главное – работать с учителями, потому что, как мы знаем, учить учителей – это самое важное, самое продуктивное, что можно сделать, чтобы действительно поддержать детское и профессиональное образование музыкальное в Армении. А что касается оркестра, то мне бы хотелось сказать, что сотрудничество с, в общем-то, одним из старейших оркестров на постсоветском пространстве – это большая-большая честь. А, оркестр прекрасный. Мы сделали уже несколько проектов в прошлом сезоне, и мы надеемся продолжить в следующем. И готовимся совместно привозить звезд для того, чтобы оркестр стал цитироваться на международной музыкальной арене. Ժամանակը քիչ է կոնսպեկտած թարգմանեմ, շատ կարևոր է, որ գալու են նաև երաժիշտներ, որոնք գնալու են շրջաններ եւ այնտեղ հանդիպելու երեխաների հետ եւ նաեւ կարևոր է, որ ուսուցիչների հետ են հանդիպելու, որպեսզի ուսուցիչները հետագայում կարողանան ավելի լավ սովորեցնել երեխաներին։ Ինչպես նաեւ նրանց խթան ու հարթակ կհանդիսանա հետագայում մեր նվագախմբի լուսավորմանը միջազգային հարթակներ։ Այո, իսկ մեր նվագախումբը ամենահներից մեկն է ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ նախկին խորհրդային միության տարածքում, խնդրեմ շատ կարճ ժամանակ չունենք, ներկայացնենք այն համերգները, որոնք սպասվում են առաջիկայում։ Նոյեմբերի 17-ին համերգը Ֆեդասիևի ղեկավարությամբ և Պլետյովի մասնակցությամբ կշնչեն Չայկովսկին երրորդ սիմֆոնիա և Չայկովսկու առաջին դաշնամուրի կոնցերտը։ Ամսի 18-19-ին հանդես կգա Չայկովսկու սիմֆոնիկ նվագախումբը, հենց Ֆեդասիևի նվագախումբը, այդպես ասած, և կհնչի ուրեմն լիստի դաշնամուրի կոնցերտը և վարիացաները Կոկոթեմայով Չայկովսկու և Չայկովսկու 5-րդ սիմֆոնիա։ Այսինքն շատ հետաքրքիր ծրագիր է մեզ սպասում, որտեվ նաև ամսի 19-ին կլինի 3-րդ համերգը շաբաթվա ընթացքում և հրավիրում ենք ձեզ լսել այդ համերգները ամսի 17-ին, 18-ին և 19-ին։ Բոլորին հրավիրում ենք իհարկե ռուսաթոներ, այո, բան ենք։ Այո, ուզում եմ նաև ասել, որ դիրիժորը, եթե ամսի 17-ին Ֆեդասիև Վլադիմիր Իվանչնա, 18-ին եւ 19-ին դիրիժորը Կուրտ Զանդերլինգնա, շատ հայտնի դիրիժորը եւ մենակատարները Ադամ եւ Դալի Գուցերիևան։ Նաև նշվեց, որ համագործակցությունը շարունակվելու է այլ շրջաններում, երեխաներին են դասավանդելու, արտիստները ինչքան ժամանակ են մնալու Հայաստանում և ահա այդ կրթական ծրագիրը ինչքան է տևել։ Կրթական ծրագիրը, որը մենք ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ունի իր ակադեմիան, որտեղ սովորում են 25 երիտասարդ, հիմնականում փողային գործիքներ, բայց Ելենայի մոտ պլանները նրանք նաև կապված են ուրիշ երաժշտական գործիքների հետ, շրջանների հետ Հայաստանի, և եթե դուք կհիշեք, ինքը ասեց, որ անպայման համերգները կկայանան նաև Հայաստանի շրջաններում, ինչպես նաև անում ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը, այս համարը գիտեք, գնացել ենք Չարենցի ծրագրերով քաղաքներ, շրջաններ, և այդ մեր միսիան մենք կշարունակենք և կալիք պրոյեկտների մեջ Ելենայի հետ համագործակցելով։
Նվագախումբը արտերկիր մեկնելու նպատակներ եւ պլաններ ունի։ Այսպիսի նախագիծ կա, մենք ամսվա վերջում, նոյեմբերի վերջում պետք է մեկնենք Սանկտ Պետերբուրգ եւ այնտեղ կլինի երկու համերգ՝ Շոստակովիչի ֆիլհարմոնիայում եւ Կապելլա համերգասրահում։ Իսկ 23 թվականին կան նախագծեր, որի շնորհիվ պետք է գնանք տոներով Արամ Խաչատրյանի 120-ամյակը, Իտալիա, Գերմանիա եւ Միացյալ Նահանգներ։ В следующем году 120-летие Арама Хачатуряна. Наверное, очень много мероприятий тоже будет, да? Не только связанные с нашим оркестром. В целом в мире, я думаю, да. Но хотелось бы, чтобы больше армянских композиторов исполнялось в мире, чтобы мы выходили за пределы Арама Хачатуряна, который, безусловно, известен и относится к одному из топ-10 самых исполняемых композиторов в мире, на самом деле. Но очень хотелось бы представить миру, в том числе, я надеюсь, что наше сотрудничество с оркестром это позволит сделать, другие творения армянских композиторов, в том числе живущих. Спасибо вам большое, что оказались более как мы товар. Ярко хоскув таркманы верчи находясь сюда, вори харки арам Хачатуряна ашхари амена катарвох композитор на ритме к ней фает не, байт на ев дрен сама горцак сюда мит кони хандра харчакилу айл таганда вор композитор на ритме к ней горц сюда. Вот пусть ашхари имена бочме на арам Хачатуряна. Ай спайн вохчан кан ев мер кох кинен. Шнора кальцуни ев смекан камис менг. Ковас титенку кубрадар. Ай.